Ասել է խու բոզմերը, ես իմ գնացել ա քնվելու տոլի, ինչ գործով դուրս ա եկել, բայց հերը տունն ա, հրողբերն էլ ա տունը, համ հերն ա տունը, համ հրողբերը, ու մեկ էլ պապը, պապը, մեծ մարդ։ Էս պապը հորը ասում ա, արա, այդ շատ լավ, քո երեխեն ա լացում ա լուրկի մեջ, քաքել ա տակը, ինչ լուրկի մեջ երեխա, տղա երեխա։ Հերն ասում ա, կլլրիս թե չի լացում, ժաշտամ իրա բերնին, էնքան լացի, մինչև մեռնի։ Ո՞վ պտի դրա ոռը սրբի, ամեն վատ պամպերս մամպերս չկա։ Հերն ասում ա, բանը, պապն ասում ա, որ քո կլլրին չի, իմ вообще կլլրին չի, էնա որ ճղվա վարա, քունվա բերանը։ Ու իրոք տենց անտանելի ճղվում ա։ Լացում է սրողբերը, եկել եմ տանը աղբեր լվում, ոռ մոռ սրբում, էդ քաքը, լողցնում, մողցնում, բերում սիրում, բան անում, այդ պռոստին, մռոստին, ու բալուլի նման չէ, դե տղա է, ինչ բալուլ, սրողբերը։ Այդպես մի կերպ բերում գցում ա լուրկի մեջ։ Էս երեխեն մեծանում ա, նը պապուն ասենք, էշ պապը մեռավ, գնաց լավ պիտի։ Հորն ասում ա, կլիրս ծծես, հրողբորն էլ ասում ա, ժաշտամ վրեդ։ Հասկացաք, իրական բան եմ պատմում, իրական։ Հորն ասում ա, կլիրս ծծես, արա, կխփեմ, կետամ, կդատվեմ, արա։ Հրողբորն էլ ասում ա, կլիրս ծծես, ժաշտամ վրեդ, էդ ոռը լվացող հրողբորը։ Ծծցնեմ ամենալավ երեխուն։ Դուք ձեր իմացած երեխեքին գուրգուր եք։ Մենք ծծցնում ենք մեր իմացած երեխեքին, մեր հասկացողությամբ։ Դուք ձեր հասկացողությամբ, մենք էլ մեր։ Իրական փաստ արձանագրեցի։ Դե հերը հիմա կլլրին չի, ու քաք մաքրող չի, էնի քունելու տերն ա, քունել ա, բոզմերը բերը ցրտել ա, հիմի թող չքաքեր էդ բան, կամ թող քաքի մեջ այտենց ոռնա։ Տղամարդը, օ, այսօրվա տղամարդը չի։ Էդի արժանապատիվ տղամարդն ա, իսկ արժանապատիվ տղամարդը կոմունիստների վաղ երեխա չէր գրկում։